Ադրբեջանցիների վերադարձն իրենց պատմական հողեր ներկա Հայաստան չպետք է վախեցնի հայ ժողովրդին, ես արդեն ասել եմ, մենք պետք է վերադառնանք ոչ թե տանկերով, այլ մեքենաներով։ Դրա համար պետք է աշխատեն և պետական կառույցները, և հասարակական կազմակերպությունները, և իհարկե գիտնականները։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահը ելույթ ունենալով Ադրբեջանի Գիտությունների ազգային ակադեմիայի 80-ամյակին նվիրված միջոցառման ժամանակ։ Բաքվի բռնապետը հայտարարել է, թե իբր գիտնականներն այդ թեմայով բազմաթիվ աշխատանքներ են իրականացրել, բայց անհրաժեշտ են ավելի շատ հետազոտություններ, ցուցահանդեսներ, հրապարակումներ, քարտեզներ։ 20-րդ դարի սկզբի հին ռուսական կայսերական քարտեզները հստակ ցույց են տալիս, որ այսօրվա Հայաստանի տարածքում գրեթե բոլոր տեղանուններն ադրբեջանական ծագում ունեն։ Սևանա լիճ չկա, բայց կա Գյոչա լիճ։ Մենք չենք ստեղծել այս քարտեզները, դրանք պատրաստվել են ցարական Ռուսաստանի կողմից, որը հայերին Իրանից և Արևելյան Անատոլիայից վերաբնակեցրել է Ղարաբաղ էթնիկ կազմը փոխելու համար։ Այս քարտեզները արտացոլում են պատմական ճշմարտությունը, մենք պետք է ուսումնասիրենք և տարածենք դրանք, ասել է Ալիևը։